Տիպիկ Փաշինյանը դիտում էր այն մասին, որ միջև հակամարտությունը Շուշիում 90% ադրբեջանցիներ են եղել։ Դուք ինչպես կարծագանք եք այս հայտարարության և խորհրդանշում ունեցիք կողմից։ Ես մեկ նախադասությամբ կարծագանք եմ, Շուշին հայկական քաղաք է, Շուշին իմ ամենասիրելի քաղաքներից է, և ես ամեն անգամ կարոտով ու ափսոսանքով եմ հիշում Շուշին։ Եկեք չխոսենք այդ մասին ուղղակի։ Եթե էլի պիտի Շուշիից հարցնեք, ես չեմ կարող պատասխանել, էլ եկեք։ Ես եթե պատասխանատվություն կրելու ցանկություն և, այսպես ասեմ, ոչ թե հնարավորություն, այլ բացառապես ցանկություն ունենայի, ես կշարունակեի մնալ նույն թիմում, բայց ես սովոր եմ պատասխանատվություն կրել և սիրում եմ պատասխանատվություն կրել այն ամենի համար, ինչից տեղյակ եմ, ինչի համար հասկանում եմ և ինչը կարողանում եմ բացատրել, այն ինչ տեղի է ունենում այսօր մեր երկրում և պատերազմի սկսվելը և ընթացքը և ավարտը, ինձ համար ոչինչ հասկանալի չէ, ոչ մի բացատրություն ես չունեմ, ես դրա համար դուրս եմ եկել ի նշան բողոքի, որը եղել է իմ հայրենիքի կորստի գնով։ Իսկ մինչ այդ պատասխանատու չէ, որ նրա այդ դիմում եք եղել, նրա համախոհն եք եղել… Ինչին պատասխանատվություն։ Մինչև պատերազմը ամեն ինչի համար պատասխանատվություն բնականաբար ուզեմ չուզեմ կիսում եմ։ Եվ չեմ կարող փախչել, ես պատասխանատվությունից փախչող մարդ չեմ։ Հիմա իրենք էլ հակառակ են ասում, որ ովքեր դուրս են գալի, նրանք են պատասխանատվությունից փախչում։ Ես ասեցի, եթե ես ինձ համար լինեին հասկանալի այդ պատասխանատվության բոլոր դրվագները, ես սիրով կկրեի այդ պատասխանատվությունը, բայց ես չունեմ այդ հարցերի պատասխանը ու ինձ դրանք այդպես էլ չտրվեցին, դրա համար ես չեմ կարծում, որ այս հարցը պետք է… Ամենօրյա իմ աշխատանքով փորձում եմ ստանալ այդ հարցերի պատասխանը։ Գիտեք Հայկանուշ ջան, այսպես ասեմ, ես լինելով նախկինում լրագրող, բնականաբար բոլոր փաստերը միասին իրար կողքի շարելու ունակություն, հնարավորություն ունեմ, և ես էլ եմ դնում այդ փաստեր իրար կողքի, տեսնում եմ որոշակի նմանություններ կամ, այսպես ասեմ, համընկնում են, ինչպես դուք ձևակերպեցիք, բայց ցավոք սրտի չեմ ուզում ես այն հեռուն գնացող եզրակացություններն անել, որը որ շատ է հնչում քաղաքական դաշտում, ես ուզում եմ հավատալ, որ այնուամենայնիվ այդ համընկնումները ուղղակի համընկնումներ են, այլ ոչ թե նախապես պլանավորված և հեռուն գնացող եզրակացությունների տեղիք տվող երևույթներ։ Թերևս։ Դուք պատեք պատասխանատվությունը քվեարկելու որպես վարչապետի հետաձգում Հարությանի կամ Ազգային Մարզանի օգտին, թե բացառում։ Ես չեմ ուզում դեպքերից առաջ ընկնեմ, որովհետև ես չեմ տեսնում որևէ գործընթաց, որ տանում է դեպի նոր վարչապետի փոփոխության մեր երկրում։ Մեր երկրում ոչ իշխանությունը, ոչ ընդդիմությունը պատրաստ չէ իշխանապողության։ Ես այդպես եմ հասկանում այս ընթացքում, թեպետ ես այլ ծրագրեր կամ այլ մոտեցումներ էի նկատում սկզբնական շրջանում, բայց ես հիմա հասկանում եմ, որ ոչինչ էլ տեղի չի ունենա։ Սկզբնական շրջանում երկու կողմից էլ նկատելի էր, այսինքն և ընդդիմություններ իսկապես ձգտում իշխանության և իշխանություններ պատրաստ սկզբնական շրջանում գնալ ընտրությունների, բայց հիմա երկու կողմն էլ կարծեք թե նահանջել են և ցավալիորեն մենք պետք է շարունակենք այն իրավիճակում, ինչ իրավիճակ այսօր մենք ունենք։ Դուք տեսնում եք այդ պայքարը։ Բայց սրանից զատ ուսավոր Հայաստանի ղեկավարն ասում է, որ իրենք աշխատանք են տանում, թե խմբակցությունից դուրս եկած պատգամավորների հետ, թե ինքնակառավարների հետ, և կարծում եմ հանգստահ եմ, որ պատեհ պահի իր օգտին կքվեարկեն։ Ինձ հետ աշխատանք, այսպես ասեմ, չի տարվել, և երբ որ լինի կոնկրետ իրավիճակ, ես չեմ փախչի։ Ես անպայման իմ տեսակետը կհայտնեմ ու ընդ որում կհայտնեմ այն ժամանակ, որ ուշ չլինի։ Բայց հիմա խոսել մի բանի մասին, որ ուղղակի գոյություն չունի, կարծում եմ ճիշտ չէ։